Բարև ձեզ սիրելիներ, ողջունում եմ YouTube-յան իմ ալիքում, ձեզ հետ կրկին ձեզ շատ սիրելի Ֆրաու Լալայանն է, և այսօր ես որոշել եմ կիսվել իմ թանկագին փորձով, այսինքն պատմել, թե ինչ գրքերից եմ ես օգտվել, ինչ գրականությունից եմ օգտվել գերմաներեն սովորելու ընթացքում։ Նախ ասեմ, որ գերմաներեն ես սովորել եմ բավականին հասուն տարիքում, դպրոցում անցել եմ միայն անգլերեն, հետևաբար շատ դաժանակիր է անցել իմ ուսուցման պրոցեսը, ներկայացնեմ նաև, որ ես սովորել եմ երևի 90% ինքնուրույն։ Սիրելիներ, այստեղ ես հիմա ձեզ ներկայացնում եմ բոլոր գրքերը, որոնք անցել են իմ ձեռքի տակով։ Սկսենք ամենա տարական ամեկ մակարդակի գրքերից, որոնցից ես օգտվել եմ։ Սրանք լինիը այնսնա, ամեկ 2, ա 2, 1, այսինքն սրանք իրական 4 գիրք պետք է լինեն, բնականաբար կա նաև B1, B2, բայց ես օգտվել եմ միայն այս 2 գրքից, ասեմ, որ շատ թեթև գրքեր են, որ ասեմ, տենց շատ առանձնապես ժամանակ եմ այդ գրքերի վրա ծախսել, ոչ, ինչպես հիմնականում բոլոր գրքերում, այստեղ էլ կա CD, որից կարող եք օգտվել։ Ինչն է հետաքրքիր, երբ որ մենք Հայաստանում սովորում ենք օտար լեզու, ապա այդ լեզուն սովորում ենք մեր մայրենի լեզվից և բավականին հետաքրքիր է անցնում։ Գերմանիայում լեզու սովորելու առանձնահատկությունը այն է, որ այստեղ դու լեզու սովորում ես գերմաներենից, այսինքն գերմաներենը սովորում ես գերմաներենից։ Ես նաև օգտվել եմ Շտրիտ 1, սա Ֆորկուսն է, այստեղ ունեմ արդեն Կուրսբուխը և Աղբայցբուխը, այսինքն լեկցիաներն են և տնային աշխատանքները, որոնք դուք պետք է կատարեք, ստեղ նաև կա Շտրիտ պլուս մյուս գիրքը, կարծում եմ ձեզ մոտ տեսանելի է, այդ ամեն ինչը, սրանք էլ բավականին այսպես բավականին հարուստ գրքեր են, հիմնականում տեղեկատվությունն է, որը որ ձեզ տրվում է, առանձնապես այս գրքերը այդպես շատ մեծ բարդություն յանցից չեն ներկայացնում, ինչպես նաև բոլոր համարյա գրեթե բոլոր գրքերում, այստեղ կա նաև CD, ասեմ, որ CD հետ կապված, շատ հազվադեպ դեպքերում եմ ես օգտվել CD-ից, անկեղծ ասած, ինենք շատ լավ պրակտիկ բաներ են, բայց այսպես է ստացվում, որ ես առանձնապես այդ CD-ից չեմ օգտվել։ Ներկայացնում եմ հիմա Բերլինա Պլաց գրքերի A1, A2, A1, A2 և տեսեք, սրանք են A2 և B1-ը, ուր է իմ B1-ը, և B1-ը, հա, B1-ն էլ այստեղը, ես հետևում է B1-ը, և ուսուցչի համար նախատեսված ձեռնարկը, Բելինե Պլացով ես սովորել եմ A2 և B1 մակարդակներս բայլավելու և քննությունը ստանալու նպատակով, բավականին հետաքրքիր գիրք է, պարագրաֆներով, կան թեմատիկ բաժանումներ, բնականաբար վարժություններ և այն ամեն ինչ, ինչը ձեզ կօգնի հետագայում ձեր քննությունը B1-ի հանձնելու համար, այստեղ էլ արդեն B1-ի, ինչպես տեսանք, գիրքն եմ, այստեղ էլ անգամ ես էջանիշներ ունեմ և այստեղ լրացրել եմ հետաքրքիր, նաև տնային աշխատանքներն եմ կատարել, բավականին հարուստ է գրամատիկայով և բավականին հետաքրքիր է և եթե դուք սրանով քրտնաջան սովորեք, այդ դեպքում կհասնեք հաջողության։ Բերլինա Պլացի օրինակ CD-ն չկա, չգիտեմ, գուցե նաև հին համակարգչից մեջ է, բայց երևում է, որ Բերլինա Պլացից իսկապես շատ-շատ օգտվել եմ, գիրքը ստեղ երևում է 25 եվրո, այո, ամեն մի գիրքը 25 եվրոյի կարգի գումար են իրենից ներկայացնում, սա էլ արդեն ամեկն է, կարծեմ ամեկը սկիչեմ էլ նայել, պարզապես գնել եմ, մտածելով, որ հնարավոր է ինչ-որ բաներ եմ բաց թողել, բայց ինչքան, որ ես հիշում եմ, մի քանի նշումներ եմ միայն արել։ Ինչ գրքից եմ ես օգտվել B2-ը հանձնելու նպատակով։ Ես օգտվել եմ Զիխիա գրքից, այստեղ տեսեք, B2-ի համար նախատեսված Զիխիա գիրքն է, որտեղ որ 1-ից 12 և 12-ից 24 լեկցիաներն են,
բնականաբար բավականին շատ է թեմատիկան, շատ ավելի ուղղվածություն կա տեքստերի հետ կապված, բառապաշարի հարստությամբ է աչքի ընկնում եւ բավականին հետաքրքիր եւ բավականին արդյունավետ գրքեր են։ Այս գրքերը ես լավ, շատ լավ սովորել եմ, ես հիշում եմ։ Այս գրքերից իսկապես ամեն ինչ այս գրքից քաղել եմ եւ հաջողությամբ եմ հանձնել B2 մակարդակս, B2-ը ես հանձնել եմ 2019 թվականին։ Ես էստեղ ունեմ Գյոթե սերտիֆիկատ Բիցվայի պրուֆունգի համար նախատեսված գիրքը, ստեղ գինը չի երևում, բայց ես կարծում եմ բավականին տենց էլի թանկոտ գիրքա, ըստեղ բոլոր վարժություններն են իրանցից ներկայացնում, ինչը որ ձեզ անհրաժեշտ է եւ բնականաբար կասիդի եւ սիդիով դու կարող ես լսել։ Այսինքն վարժություններն են, տեքստերն են, որոնցով դու կարող ես սովորել եւ դու կարող ես, ես էլ պատասխաններն են, որոնցով դու կարող ես ստուգել, թե ինչ մակարդակի բիծ վայ գիտես։ Սրա B1-ն էլ ունեի, այդ B1-ը կարծեմ ընկերներից մեկի մոտ ամնացել։ Գերմանենի քննության կարևոր մասն է կազմում նաև գրելը, գրելը Շխայբենի վարժություններն են։ Այստեղ ես ժամանակին առել եմ, կարծեմ ամեն մեկը 11 եվրո եմ տվել, թե 15 եվրո։ Սրանք B1-ի, B1-ի, B2-ի քննության գրելու տեքստերն են եւ C1-ի գրելու տեքստերն են, վարժություններն են եւ կարծեմ նաեւ բառակապակցություններն են, որոնք օրինակ համապատասխանում են տվյալ լեզվի մակարդակի։ C1-ի համար սա է, ասեմ, որ շատ օգտվել եմ այս գրքերից ոչ, բայց եթե դուք ունեք գրելու հետ կապված խնդիր, այս գրքերը ձեզ օգտակար կարող են լինել։ Գիտենք, որ գերմաներն ունի բավականին բարդ գրամատիկա եւ այդ պատճառով մյուսուց չի խորթով ես առել եմ հենց այս գիրքը։ Դրեյա Շմիթ Lern- und Übungsbuch der deutschen Grammatik ու բավականին օգտվել եմ այս գրքից։ Այստեղ կա ողջ տեղեկատվությունը գերմանական ուղղագրության հետ կապված եւ շատ տարբեր բարդության վարժություններ։ Սրանից նաեւ գնել եմ փոքրիկ բրոշուր, լոզունգ բուխնա, որը որ ներկայացնում հենց տեղի վարժությունների պատասխանները։ Ասեմ, որ բացի այսպես տպագիր գրքերից, բնականաբար ինտերնետում կարող եք նաեւ գտնել էլեկտրոնային տարբերակներ։ Այս գրքերին չեմ կարող ասել, փորձեք, գուցե հնարավոր լինի գտնել, որովհետև հիմնականում այդպես նաև copyright-ի հետ կապված հարցեր կան, ուրախալի եղեք այդ առումով, բայց ինչպես ասում են, եթե մարդ որոնում է, անպայման գտնում է։ Այս գրքերը ես առել եմ eBay-ից եւ Amazon-ից, առել եմ նաև մի երկուսը արդեն օգտագործված, բայց մեջը ոչ մի բան չկա լրացված։ Ես էլ հետո ամեն ինչ լրացրել եմ, ապա մտածեցի, գուցե հնարավոր լիներ ես էլ վերավաճառեի, բայց այս գրքերը դեռևս այստեղ են։ Հիմնականում այս գրքերը ինձ պետք չեն, մի քանի այստեղ գրամատիկայի հետ կապված գրքեր կան, որոնք բարբերաբար ես հիմա էլ մեկ-մեկ նայում եմ։ Ես այն հարստությունն եմ, որը ես ունեմ, եւ ես այն հարստությունն եմ, որով ես սերտել եմ գերմաներեն եւ ունեմ բավականին այդպես բավականին բարձր մակարդակ, սովորում եմ գերմաներեն եւ խնդիր չունեմ գերմաների հետ կապված։ Շնորհակալություն դիտման համար, մինչ նոր վիդեո։ Ստեսցում։